Ոջուն ձեզ, սիրելիներ, տիրոջ շնորները առատ են մեր կյանքի մեջ։ Աստված բոլորին շնորներով է օժտում, որպեսզի մարդը կարողանա ապրել այս կյանքում ըստ տիրոջ կամքի և բարի գործել։ Այո, շնորների առատության մեջ շատ դեպքերում մենք նայում ենք մեկս մյուսիս և փորձում ենք նմանվել իրար։ Անկախ այն հանգամանքից, թե հարմար է ինձ, թե չէ։ Կոպիտ օրինակ այն է, որ սա նման է մի բանի, երբ մի հագուստ է վաճառվում և բոլորը փորձում են այդ հագուստի մեջ տեղավորվել, առանց մտածելու իրենց սազում է այդ հագուստը, իրենց համար է թե ոչ, բոլորը միակամ այդ հագուստ են ընտրում։ Տիրոջ շնորների օգտագործման մեջ են երբեմն նկատում ենք այսպիսի նմանություն, երբ մարդը մոռանում է իր առաքելությունը և փորձում է նմանվել կողքինին, կարծելով, որ այդ նույն հագուստը իրեն էլ լավ կլինի, իրեն էլ կսազի։ Այդպես չէ։ Տիրոջ եկեղեցու մեջ շնորները տարբեր են, բազում են, և այն է պատճառ այդ շնորների բազմազանության, որ տարբեր շնորներ գործեն եկեղեցական կյանքի մեջ, որպեսզի մարդիկ կարողանան օգտվել տարատեսակ շնորներից։ Ահա այսօրվա ընթերցումը գալիս է վկայելու այդ շնորների տարատեսակության և նրանց առաքելության մասին։ Պողոս առաքյալի Եփեսացիներին ուղված նամակի 4-րդ գլխի մեջ առաքյալը հետևյալն է գրում. Բայց մեզնից յուրաքանչյուրին շնոր է տրված Քրիստոսի պարգևած չափով։ Ահա թե ինչու է ասվում. «Ելավ բարձունքները իր հետ գերիներ տարավ և պարգևներ տվեց մարդկանց»։ Ելավն ինչ է նշանակում, եթե ոչ այն, որ նախ երկրի ստորին կողմն իջավ։ Նա, որ իջավ, նույն ինքն է, որ բարձրացավ բոլոր երկինքներից վեր, որպեսզի ամեն ինչ իրենով լցնի։ Նա ոմանց կարգեց առաքյալ, ոմանց մարգարե, ոմանց ավետարանիչ, ոմանց հովիվ ու ուսուցանող, պատրաստելու սրբերին իրենց ծառայության մեջ ի շինություն Քրիստոսի մարմնի, մինչև բոլորս հասնենք հավատի միության և Աստծո որդու ճանաչողության, կատարյալ մարդու Քրիստոսի լիակատար հասունության չափի։ Այո, Տերը ոմանց առաքյալներ կարգեց, ոմանց մարգարեներ, ոմանց ուսուցիչներ ի շինություն Քրիստոսի մարմնի, որը եկեղեցին։ Սիրելիներ, ոչ թե մենք պիտի փորձենք մեկս մյուսիս նայելով, երբեմն էլ նախանձելով նմանվել մեկս մյուսիս առազների մեջ, այլ պիտի հասկանանք իմը որն է այս եկեղեցու մեջ, այս եկեղեցական կյանքի մեջ, ես ինչ պիտի անեմ հանուն Քրիստոսի մարմնի շինության ու պայծառության։ Այո, տիրոջ շնորները այս կյանքում տրվում են, որպեսզի հանրային օգուտ տա այդ շնորները ունեցողը, որպեսզի եկեղեցին կարողանա դրանից շահել և եկեղեցու անդամը դրանից շահել։ Այսօր բոլորդ էլ, սիրելիներ, տիրոջից շնորներ ունեք ստացած։ Տրամադրեք ձեր միտքը հոգին և ձեր աղոթքը, խնդրելով տիրոջը, որ ձեզ ուղի ձեր գործունեությունը ուղի հոգուտ եկեղեցու, հոգուտ այն համայնքի, որ տիրոջ մարմնի անդամներն են, և կտեսնեք, թե ինչպիսի գեղեցկությամբ, խոնարհությամբ և Աստծո զորությամբ ձեր շնորները կյանքի կկոչեք։ Խաղաղություն ձեզ բոլորիդ։